Եվ այսպես լոռու մարզպետ Արթուրն Ալբանդյանը անցկացրել է քաղաքացիների հերթական ընդունելություն, բնակիչները այս անգամ էլ դիմել են միանման հարցերով։ Սոցիալական աջակցությունից մինչև բնակարանի խնդիր, դիմումներ ու պատասխաններ, Անահիտ Կարապետյանի տեսանյութում։ Վանաձորից Գուգարքի Թումանյանի Սպիտակի տարածաշրջաններից ընդունելության եկած շուրջ 30 քաղաքացիների հարցերին առավել սպառիչ պատասխաններ տալու նպատակով ընդունելությանը մասնակցում են նաև մարզպետարանի մի քանի ստորաբաժանումների ղեկավարներ։ Ինչպես բոլոր ընդունելություններին, հարցերը գրեթե նույնն էին սոցիալական, առողջապահական, աշխատանքի տեղավորման, բնակարանային պայմանների բարելավման ու կոմունալ կենցաղային բնույթի հարցեր։ Արթուր Ալբանդյանը պարզաբանեց, որ վերը նշված հարցերով բնակիչները պետք է դիմեն իրենց համայնքների ղեկավարներին։ Աշխատանքի տեղավորման խնդրը Շով դիմացներին մարզի ղեկավարն առաջարկեց հետևել թափուր աշխատատեղերի մրցույթներին խոստանալով հնարավորության սահմաններում նաև օգնել այդ հարցում։ Առողջապահական խնդիր ունեցող երկու բնակչի մարզպետի միջնորդությամբ պետպատվերի շրջանակներում բուժում ստանալու հնարավորություն կտրվի, իսկ ահա դրամական օգնություն ստանալու ակնկալիքով մարզպետին դիմեց 11 քաղաքացի։ Մարզպետն առաջարկեց դիմումներ ներկայացնել, որոնց ուսումնասիրությունից հետո հնարավորության սահմաններում խնդրանքները կբավարարվեն։ Իսկ ուսման վարձի վճարման խնդրանքով եկած երկու քաղաքացու Արթուր Ալբանդյանը պարզաբանեց, որ մարզպետարանը չունի համապատասխան միջոցներ այդ հարցում օժանդակելու համար և առաջարկեց դիմել հիմնադրամների ու բարեգործական ընկերությունների։ Ագրոտուրիզմի զարգացում լոռու մարզում այս գործում մեծ դերակատարում ունի մասնագետների պատրաստում, այս կարծիքին են գործով մտահոգվածները, իսկ կարծիքից գործի անցել են վաղուց։ Այն ինչի մասին կպատմենք հիմա հերթական քայլն է։ Ֆրանսիացի գործընկերների հետ համատեղ ագրոտուրիզմի զարգացման ուղղված զգալի աշխատանքներ են իրականացվել մարզում լոռի ՊԿ համագործակցության շրջանակներում զբոսաշրջության զարգացման նպատակով։ Այլընտրանքային ճյուղի ագրոտուրիզմի խթանմանը միտված ծրագրերից մեկն է նաև տեղական ֆերմերային տնտեսությունների զարգացման ուղղված դասընթացը։ Ագրոտուրիզմի զարգացման նպատակով նշված համագործակցության շրջանակներում մի շարք գործնական քայլեր են իրականացվել։ Կատարվել են լուրջ ուսումնասիրություններ, ընտրվել են ֆերմերային տնտեսություններ, կազմակերպվել են վերապատրաստման դասընթացներ, իրականացվել են նաև ակտիկ աշխատանքներ։ Հերթական հանդիպում դասընթացը Հայաստանի ազգային ագրարային համասանի Վանաձորի մասնաճյուղում կայացավ։ Լոռու մարզպետարանի զարգացման ծրագրերի և վերլուծության բաժնի պետ Հասմիկ Մկրտչյանի խոսքով մարզում ագրոտուրիզմի զարգացման հեռանկարների համար նախատեսվել են վերապատրաստումների դասընթացներ կազմակերպել լոռու մարզից ընտրված 10-ից 12 ֆերմերների համար։ Նպատակը հետևյալն է՝ ֆերմերներին օգնել իրենց արտադրանքը գրավիչ դարձնելու և զբոսաշրջիկին վաճառելու համար։ Այսպիսով ագրոտուրիզմը լոռիում զարգացնելու լուրջ հեռանկարներ կան և արվում է բազմաթիվ ծրագրեր մարզի տնտեսությունն այլընտրանքային աշխուղով զարգացնելու նպատակով։ Անահիտ Կարապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։